ձեր ասած, օրինակ, Facebook-յան լայքերը, դրանց դատարկությունը, հա, դրանց ոչ մի բան լինելը, կամ անբովանդակ խոսքը, աղմուկը, այդ թվում եւ որը մենք ցավոք անվանում ենք քաղաքական, բայց որի մեջ քաղաքական որևէ բան չկա, որովհետեւ քաղաքականություն ասելուց մենք առաջին հերթին պիտի բովանդակություն, չէ, պատկերացնենք։ Պատկերացնենք խնդիրների հստակ ախտորոշում, դրանց լուծման ճանապարհ, ձև, մեթոդ, քայլեր, ռազմավարություն։ Թեկուզ սխալվելու իրավունքով, բայց ճանապարհ գնալու։ Բայց ոչ զազրախոսություն, ոչ մյուս դերակատարների հաշվին ինքնահաստատում եւ ոչ առավելևս այնպիսի դերակատարներով, կենցաղային ասեմ, վեր-վեր թռնելու տրամաբանություն, որոնք անգամ Հայաստանի Հանրապետությունից դուրս են։ Հա, սա քաղաքականություն չէ այլևս։ Այստեղ բոլորովին այլ երևույթի հետ մենք գործ ունենք։